Շնորհակալ եմ հաջորդ։ Եկամուտների հաշվարման եւ գանձման վարչությանս կողական 207 ներկայացնել տեղեկատվություն պարտքային գործիքակազմի կիրառման նպատակով անհրաժեշտ օրենսդրական փոփոխությունների վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, մեր կողմից ներկայացված նախագծի վերաբերյալ դեռևս ամփոփ կարծիքներ չեն ներկայացվել շարգրգի մարմինների կողմից, աշխատանքային քննարկումներ սակայն շարունակվում են։ Որ մարմինների, պարոն Ջանգիրյան։ Որ մարմինների։ Ֆինանսների նախարարություն եւ կենտրոնական բանկ։ Շատ լավ, ես խոսել եմ մեր ազգային ժողովի գործընկերոջ հետ, պարոն Պապոյանի հետ եւ պայմանավորվել ենք, որ առաջ ենք շարժվում հնարավորինս սեղմ ժամկետներում եւ չի կարելի անընդհատ ձգձգել։ Սա անընդունելի է։ Եթե կարծիքը բացասական է, պետք է բացասականը հստակ, պարզ բոլորին հանրայնորեն բաց հայտնել։ Ձգձգել չի կարելի, մեր հետ այդ մեթոդը չի աշխատելու։ Հաջորդ հարց։ Կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն հոգին հսկողական 260 զեկուցել կազմակերպության